Ողջույն եւ բարեկալուս 24 News-ի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է արևելագետ Արմեն Պետրոսյանը։ Պարոն Պետրոսյան, բարև ձեզ, շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար։ Պարոն Պետրոսյան, մեր հարցազրույցից մի փոքր առաջ տեսավ, որ Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուն հայտարարություն է տարածել, նշելով, որ իրենք պատրաստ են Հայաստանի հետ սահմանները բացել, հարաբերությունները կարգավորել, մի փոքր նաեւ ակնարկեր արել կարճ, թե ինչ նվաճումներ են իրականացրել վերջին 1.5 տարիների ընթացքում, նշելով բանակցությունների հանդիպումը, արտգործնախարարի ներկայությունը Անտալիայի տնտեսական ֆորումին եւ այսպես շարունակ։ Առաջարկում եմ մեր խոսակցությունը սկսենք հենց Չավուշօղլուի այս հայտարարությունից, խնդրեմ։ Սիրով։ Չեմ կարծում, որ այս պահին ինչ որ լավատեսության տեղի կա, հաշվի առնելով զուտ հայտարարությունները, որովհետև ես կարծում որ այս պահին գոնե վերջին հայտարարությունը Չավուշօղլուի առնվազն գործընթաց է այսպես ջրի երեսին պահելու նպատակի հետապնդում, որովհետև ակնհայտ է, որ օրինակ զուտ, եթե դրա ակտիվությունը գնահատենք մեկնարկին, հա, մեկնարկել է մոտավորապես անցյալ տարվա դեկտեմբերի կեսերից, հա, առաջին երկու ամսվա ընթացքում եւ վերջին մեկ ամսվա ընթացքում ակնհայտ է, որ զգալիորեն դանդաղել է եւ օբյեկտիվորեն դանդաղել է, որովհետեւ նաեւ Հայաստան-Թուրքիա քաղաքական գործընթացը պայմանավորված է մեծ հաշվով աշխարհում եւ նաեւ տարածաշրջանում ընթացող զարգացումներով, այսինքն ես բազմիցս եմ նաև ձեր տաղավարում առիթ ունեցել նշելու, որ այս գործընթացին Թուրքիան նայում է եւ այն դիտարկում է որպես սեփական դիրքեր այս տարածաշրջանում վերականգնելու կամ ամրապնդելու հնարավորություն, եւ եթե մինչեւ պատերազմը, ռուս-ուկրաինական պատերազմը նաև մեր տարածաշրջանում, ինչպես նաև ամբողջ աշխարհում որակապես այլ իրավիճակ էր պայմանավորված Ռուսաստանի ազդեցությամբ, ապա վստահաբար ներկայում այլ իրավիճակ է, այսինքն եթե մինչև պատերազմը, այսպես պայմանականորեն ասենք, Թուրքիան պատրաստ էր շատ ավելի մեծ եւ ակնհայտ բացահայտ եւ արագ զիջումների գնալ այս տարածաշրջան մուտ գործելու համար եւ Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու համար, ապա Ռուսաստանի ազդեցության թուլացմանը զուգահեռ բնականաբար նաև Թուրքիայի կողմից զիջումների գնալու այդ հնարավորություններն են թուլանալու։ Այնպես որ ես կարծում եմ նաև Թուրքիայի կողմից այսօր իրադարձություններին հետևելու եւ ըստ այդմ գործելու տրամաբանությունն է աշխատում, եւ հետեւաբար արագ ինչ որ փոփոխություններ առայժմ ակնկալել այնքան էլ ճիշտ չի լինի, բայց զուգահեռաբար մենք քաղաքական ռետորաբանության մեջ կտեսնենք անդրադարձներ այս թեմային, կրկնվում նպատակը թուրքական քաղաքականության, կրկնվում այդ արտահայտության ջրի երեսին պահելու նպատակն է, որովհետև սա, ես միշտ եմ նշել, Թուրքիայի տեսանկյունից կարևոր գործընթաց է, նույնքան հաշվի առնելով Թուրքիայի շահերը, որքան մեզ համար հաշվի առնելով մեր շահերն ու հետաքրքրությունները։ Պարոն Պետրոսյան, Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը եւ Արևմտյան սահմանի բացումը Հայաստանի Հանրապետության համար միշտ առաջնահերթություն է եղել դեռևս 90-ականներից սկսած եւ բոլոր վարչակազմերի օրոք մեկ կողմից առնվազն հստակ քայլեր են իրականացվել, որպեսզի այդ սահմանը բացվի, հարաբերությունները կարգավորվեն։ Հիմա առավել եւս դա մեզ համար առաջնահերթություն է։ Հիմա կարող ենք ասել, որ Թուրքիան, հասկանալով մեր առաջնահերթությունները, մեզ անդադ սահմանը բացելու, հարաբերությունները կարգավորելու հույսեր տալով, ակնկալիքներ տալով, նաև ինչ որ առումով գերի է պահում։ Չի ասի գերի է պահում, բայց Թուրքիան հասկանում է ինչ է մեզ անհրաժեշտ, ընդ որում այստեղ այսպես հատուկ հատկություններ էլ պետք չեն հասկանալու համար, որտեղ անգամ հայկական կողմն է բաց տեքստով նշել, որ մեր ակնկալիքը հարաբերությունների կարգավորումը, դիվանագիտական հարաբերությունների հաստատումը եւ սահմանների բացումը։ Այսինքն եթե արդեն դու ակնհայտ գիտես, թե ինչ է քեզնից ուզում, ուրեմն տվյալ դեպքում քեզ այդ բանակցող կողմը, ապա արդեն իսկ քո քայլերն էլ ըստ դրա
կազմակերպում, պլանավորում։ Եվ հիմա եթե այս տրամաբանության մեջ ենք դիտարկում, ապա այո, նրանք գիտեն, որ այս պահին մեզ համար հատկապես պատերազմից հետո ստեղծված իրավիճակի պայմաններում առաջնային խնդիր է տնտեսական խնդիրները հաղթահարելու, այս շրջափակումը հաղթահարելու համար առաջնային խնդիր է հայկական կողմից գնահատվում սահմանների բացումը, եւ պարզ է, որ այդ սահմանների բացման գործընթացը նրանք պետք է ուռճացնեն այնքան, որքան դա հնարավոր է։ Ճիշտ նույն օրինակով տեսեք, երբ որ երկու երկրների միջև ուրեմն ավիաչվերթների այդ հնարավորությունը չէ ստեղծվեց, դա թուրքական կողմից այնպես էր ներկայացվում, կարծես մեծ լավություն են անում Հայաստանի համար այս երկկողմ կարգավորման գործընթացի համատեքստում։ Ինչ դեռ պետք է նշեմ, որ մինչև 2019 թվականի վերջը այդ թռիչքները եղել են, եւ դրանք ուրեմն դադարեցվել են միայն այն պատճառով, որ թուրքական ավիաընկերությունը, որը իրականացնում էր ուրեմն հաստացի բանկրոտ արձանագրեց, եւ դրանից հետո էլ, քան որ ամբողջ աշխարհում նոր կորոնավիրուսի համավարակներ, ամբողջ աշխարհում այդ ուրեմն թռիչքների սահմանափակում տեղի ունեցավ, այլևս նպատակահարմար չէր դա վերականգնելը, դրան գումարած արդեն պատերազմը եւ հետագա զարգացումը։ Այսինքն ոչ մի այսպես մեծ քայլ կամ նույն իրենց տրամաբանությամբ լավություն չի, սա բնականոն նախկին դիրքորոշման վերականգնմանը միտված քայլեր են, պարզապես դրանք ներկայացում են թուրքական ոչին համապատասխան ճոխությամբ եւ այսպես պատկերավոր կերպ։ Պարոն Պետրոսյան, գանք հայ-ադրբեջանական փոխհարաբերություններին եւ Արցախի հիմնախնդրին։ Հիմա առաջնահերթը դարձել հասկանալ, թե ուժերը ինչ հարաբերակցություն է տիրում Արցախում, որովհետև տարբեր տեսակետներ ունի, ինչու՞ մի կողմից ասում են, որ Ռուսաստանը խրված լինելով ուկրաինական ռազմաճակատում իր դիրքերը բավականին թույլացրել է Արցախում եւ ընդհանրապես հարավային Կովկասում, իսկ Ադրբեջանը օգտվելով դրանից մարտահրավեր են հետել միջուկային այդ տերությանը։ Մյուս կողմից էլ ասում են, որ Ռուսաստանը եւ Ադրբեջանը համագործակցաբար ինչ որ փոխանակումներ են անում ի օգուտ ուկրաինական ռազմաճակատի, իմիս կողմից էլ մի ուրիշ տեսակետը շրջանառվում, որ Հայաստանը եւ Ադրբեջանը համատեղ ուժերով փորձում են արժը զրկել եւ վարկաբեկել ռուսական խաղաղապահ առաքելությունը տարածաշրջանում։ Դե դուք երեք սցենար ասացիք, այնպես չի, որ որևէ մեկը կարելի է բացառել, այսինքն երեքի մեջ է դրամաբանություն կա։ Բայց ձեր հարցին այսպես ըստեյության պատասխանելու համար ես տեղեկատվության պակաս ունեմ։ Սկսենք վերջից։ Քաղաքական գործիչները տեղեկատվության պակաս չունեն, եթե այսպիսի սցենարներ են առաջ քաշվում։ Դե քաղաքական գործիչներն էլ կարող են ունենալ, այստեղ խոսքը կոնկրետ ուրեմն պետության ղեկավարների մասշտաբով գնացող ընթացող բանակցությունների մասին է խոսքը։ Մենք ընդամենը փորձագետներս փորձում ենք վերլուծել հայտարարությունները կամ այդ հայտարարությունների ընդհանուր միտումը, եթե օրինակս դրա ենք դիտարկում, ես էլ իմ սցենարը կարող եմ ասել, հա։ Դե տեսեք, մի բան ակնհայտ է, որի մասին մենք բազմիցս նշել ենք, Ադրբեջանը օգտվելու է այս իրավիճակից եւ գյուղար-գյուղ բարձունք փորձելու է ուրեմն իր ամբողջական օկուպացիայի տակ առնել Արցախը, դրա համար նա օգտագործել է ցանկացած հնարավոր իրավիճակ աշխարհակաղակական տարածաշրջանի վրա։ Որը նահանջի տեղ չունի, Ադրբեջան։ Տեսեք, հենց դրան է գալիս։ Երկրորդը, սա առաջին սկզբունքը, որը պետք է հաշվի առնել։ Երկրորդ սկզբունքը այն է, որ Ադրբեջանին, եթե թույլ տրվեց որևէ տարածք զբաղեցնել, դա կլինի, այսինքն զբաղեցնել զինված ուժեն, դա կլինի զենքի կիրառմամբ կամ անգամ քայլելով զբոսնելով, հետո նրան այդտեղից ուրեմն հետ նախկին դիրքեր վերադարձնելու հնարավորություն չի լինելու, որտեղ սա Ալիևի համար, պատերազմում հաղթած Ալիևի համար եւ նրա վարչակարգի համար ինքնության պահպանման խնդիր առանց չափազանցության, հաղթած իշխանության, հաղթողի ինքնության պահպանման խնդիր է,
հաղթողը մեկ քայլ անգամ պարտվածի նկատմամբ զիջման չի գնա, դրանց տրամաբանությունը այդպեսին։ Հետևաբար, երբ որ մենք մտածում ենք կանգնեցնելու Ադրբեջանի առաջխաղացումը, դրա համար մեկ եղանակ կա զենքի միջոցով ուղակի կանգնեցնել, թե չէ բանակցություններ, հետ քաշել, հայելային տարբերակով կլինի կամ ռուսների խաղապահների միջնորդությամբ ինչ-որ բան կլինի, դա միանշանակ չաշխատող բան է։ Ադրբեջանի տեսանկյունից, եթե հարցադիտարկենք, կարծում ես, խաղը, որի մեջ ներքաշված է Ալիևը, չափազանց վտանգավոր չէ իր և հենց Ադրբեջանի համար, որովհետև ինքը ասենք կարծես թե մի լարի վրա առաջ ընթանա և անթադ ուզում է գնալ, բայց ինչ-որ միտեղ կանգնելու է, չէ, իսկ եթե հենց կանգնեցվի ինքը, դա ներքին ճգնաժամի կարող է։ Ես համաձայն եմ ձեզ հետ, բայց կրկնում, էլի մենք ներքին ինֆորմացիայի պակաս ունենք։ Այս դեպքում գուցե իրոք կա որոշակի պայմանավորվածություն Ալևի և Պուտինի միջև, ոչինչ չի կարող իրականում հստակ ասել, որովհետև տեսեք ինչն է հետաքրքիր, այնուամենայնիվ ամենաբարձր մակարդակի շփումը, որ եղավ այս էսկալացիայի ընթացքում պաշտպանության նախարարների միջև, Ռուսաստան և Ադրբեջանի պաշտպանության նախարարությունների միջև, ուրեմն հեռախոսազրույցներ, դրան զուգահեռ իհարկե արգոսնախարարությունների հայտարարություններ, ոչ անձնային, որտեղ մենք պետք է հաշվի առնենք, թե ինչպիսի վարչակարգեր են և Ադրբեջանում և Ռուսաստանի Դաշնությունում, այնտեղ շատ կարևոր է միջանձնային շփումները, անձերի միջև պայմանավորվածությունները և դրանց կատարման ընթացքը, այնպես չի, որ Ալիևը խոստացել է Պուտինին էսկալացիա թույլ չտալ և այդ խոսքը անցել է, մենք չունենք որևէ փաստարկ, կամ այնպես չի, որ ներողություն, Ալիևն ու Պուտինը պայմանավորվել են, Ալիևն արել է և հիմա ենթադրենք Պուտինը փորձում է ուրեմն իր հրետորաբանությամբ կամ Ռուսաստանի իր հրետորաբանությամբ նախատել Ադրբեջանի։ Մենք չունենք հստակ ինֆորմացիա, իսկ ինչ որ փուլում միջանձնային ուրեմն մակարդակում մենք կոնկրետ չենք տեսել հստակ շփումներ, պայմանավորվածություններ և դրանց խախտումներ, սա է կարևորը նրանց հարաբերությունը։ Բայց հասկանալի է, չէ՞, որ Ադրբեջանի և Ռուսաստանի պաշտպանության նախարարությունների հետ անուղղակի բանավեճը, մեկը մյուսի տեղեկատվությունը հերքել է Ադրբեջանի կողմից Ռուսաստանին, մեղադրել է միակողմանի դիրքորոշում հայտնվելուց, ամեն ինչը պարզ է, չէ՞, հասկանալի է, որ ներկայացում չի կարող ունենալ և ինչ-որ հակասություն այնուամենայնիվ կա։ Գնաց քարոզչական հստակ բախում երկու կողմերի միջև։ Եվ բնական է, որ դիրքորոշումները այդպես պետք է լինեին, չէ՞։ Ես կրկնում եմ, մեզ համար սկզբունքային պետք է լինի այն տեսակետը, այն ելակետը, որ Ադրբեջանը զիջում չի անելու տարածքային հարցում։ Անգամ այս Ադրբեջանի այս ռետորաբանությունը, մինչև Փարուխ հասնելը, մինչև Արցախ հասնելը, սրանից առաջ փորձարկվել էր նաև ավելի, տեսեք, ավելի բարձր մակարդակի մասում, Ադրբեջան Իրան լարվածության ընթացքում, երբ որ Ադրբեջանը որևէ կերպ չզիջեց Իրան իր ռետորաբանության մեջ, այսինքն սկզբունքային է Ալիևի համար, իհարկե չզիջեց, ռետորաբանության մեջ անգամ Ալիևը որևէ զիջում Իրան թույլ չտվել, չեմ ասում կարող չամեքենայում, պաշտոնական հայտարարությունների մեջ եւ այլն, հավասարadիտարկում Իրան, այո, Իրան իր դիրքորոշումը ինքը բարձրացրեց հավասարը հավասարի դիրքորոշումը։ Ես դրա համար եմ էստեղ ասում, որ տեսեք հենց անձամբ Ալիևի, դեռևս մենք չենք տեսել Ալիև Պուտին ընդհանուր անդրադարձ այս թեմային, որը շատ կարևոր է։ Բայց Ադրբեջանի կարևորությունը նաև անկանով խիստ ընդգծվեց, երբ որ Ուկրաինան ներխուժելուց մեկ օր առաջ Ռուսաստանի նախագահը հանդիպեց Ադրբեջանի նախագահի հետ և հռչակակի ստորագրեցին Դաշինքի մասին։ Այո, դրանով փաստացի, դա ես էլ որպես փորձագետ գնահատում է Ռուսաստանի կողմից հարավային Կովկասում ուրեմն իրավիճակի ապահովագրում, որտեվ եթե մենք ենք այստեղ նստած վերլուծում, պատկերացեք այնտեղ ինչպեսի ավելի այսպես լայն տեղեկատվության առկայության պայմաններում ինչպես են, չէ, տիրապետում իրավիճակին և հաշվարկում բոլոր հնարավոր վտանգները, այսինքն փաստացի նման կերպ Ռուսաստանն ապահովագրում էր
իրեն, ուրեմն, այստեղ հնարավոր էսկալացիա էր, բայց միևնույն ժամանակ տեսեք, եկեք խնդրին մյուս կողմից դիտարկենք, հա, այստեղ ինչպիսի էսկալացիա էլ լինի Հայաստանի եւ Ադրբեջանի կամ Արցախի եւ Ադրբեջանի միջեւ, Ռուսաստանը նույն կերպ կարող է ապահովագրել քարոզչական դաշտում, նշելով, որ երկուսն էլ մեր դաշնակիցներն են։ Նրանք իրեր մեջ կպայմանավորեն, այսինքն մեր ազդեցության եւ մեր դիրքերի կորուստ այս տարածաշրջանում չկա։ Այսինքն մի բարձունքը հայկական կողմ վերահսկողության տակ է, թե ադրբեջանական, մեծ հաշվով Ռուսաստանի համար որևէ տարբերություն չկա, երկուսն էլ իր դաշնակիցներն են։ Պարոն Պետրոսյան, իսկ հիմա հարցը առաջարկում դիտարկել նույն հարցը արդեն ուկրաինական եւ մի փոքր արդեն եվրոպական դիտարկում, օրինակ ուկրաինական հասարակությունում եւ նաեւ պաշտոնական շրջանակներում ակնկալի կա, լուրջ ակնկալի կա, որ Ադրբեջանը կարող է երկրորդ ճակատ բացել Ռուսաստանի համար, եւ նաեւ այս առումով հրապարակ են հետվել այնպիսի փորձագիտական վելություն, թե աշխարհն էլ, ալեմենտյան աշխարհն էլ անուղակիորեն կողջունի Ալիևի այդ նախաձեռնությունը, մոռանալով եւ աշփակելով Արցախի եւ Արցախի ժողովրդի իրավունքների վրա, եթե իհարկե Ալիևը խնդիրներ առաջացնի Պուտինի համար Հարավային Կովկասում։ Ես տեսեք երկու տարբեր տեսանկյունից դիտարկեմ։ Այն, որ Ուկրաինայում կարող է նման վերլուծություններ լինել, ես չեմ բացարձակում, նույն Ուկրաինայում էլ նման ուղղությամբ կամ նման տրամաբանությամբ վերլուծություններով փորձագետներից միջև պետության ղեկավար երկիրը տարան նման արկածախնդրության, չէ, իրենց կողմից արված տարբեր հաշվարկներով, դա ՆԱՏՕ-ի անմիջական մասնակցությունն է պատերազմին կամ տվյալ դեպքում Կովկասում Ռուսաստան դեմ նոր ճակատի բացելու հավանականությունն է, որ ըստ էության այս պահին գոնե եւ տեսանելի ապագայում հնարավոր չէ, որտեւ մեծ հաշվով դեռևս կոնֆլիկտը կառավարել է Ռուսաստանի դաշտության համար։ Բայց մյուս կողմից, երբ որ մենք դիտարկում ենք արդեն արևմուտքի գործելավոճը, մենք տեսնում ենք բոլորին հակառակ միտումը։ Մենք տեսանք արևմուտքի ավելի հասցեական մոտեցումը խնդրին։ Իսկ սա ի՞նչ է նշանակում, որ այնտեղ հստակ գնահատում է, որ այսօր Ադրբեջանը չի կարող ճակատ բացել, նոր ճակատ բացել Ռուսաստանի դեմ, հետևաբար պետք է օգտվել, իհարկե չի կարող, թե իսկ միջնորդավորված Հայաստանի եւ Արցախի դեմ, բայց իրականում Ռուսաստանի դեմ, այստեղ էլ է ախր սահմանափակ է, տեսեք, հենց դա եմ ասում, դրա համար նրանք շատ այսպես արդյունավետ կերպով օգտագործեցին նույն վերջին էսկալացիան եւ թիրախային հայտարարություններով հանդես եկան Ադրբեջանի դեմ։ Այսինքն սա ինչի մասին է խոսում, թիրախավորելով Ադրբեջան եւ Միացյալ Նահանգներից նման հայտարարություն եղան, եւ Ֆրանսիայից եղան, եւ Մակեից եղան, այսինքն նման հայտարարությունում նրանք խոսում են այն մասին, որ Ռուսաստանը պարզապես իրեն վստահված խաղապահ առաքելության գոտում չի կարող վերահսկել իրավիճակը, նրանց մտածումը ոչ թե հայկական կողմին պաշտպանելն էր, այլ Ռուսաստանին թիրախավորելը եւ Ռուսաստանի թուլությունը այս տարածաշրջանում ցուցադրելն էր։ Բայց եթե իրենք դա ցուցադրում են և դրան չեն փոխարինելու, ինչու համար են դա անում, վտանգելով ժողովրդի ապագան եւ կյանքը։ Նրանց համար մեր ժողովրդի ապագան եւ կյանքը նշանակություն ունի։ Մի ամբողջ 45 միլիոնոց երկիր է այսօր հողին հավասարեցում, միլիոնավոր փախստականներ, հազարավոր, տասնյակ հազարավոր զոհեր, նրանց համար դա նշանակություն ունի։ Նրանք օրինակ չեն համաձայնի մեզ հետ եւ կասեն, չէ, ինչու կարող գալիս են փոխարինել շվեդական խաղապարները։ Այստեղ ես միայն ուրախ կլինեմ։ Ես միայն ուրախ կան, որովհետև տեսեք սրանից առաջ էլ, եթե կհիշեք, անցյալ տարվա կեսին նորից գնում էր նման թեմա Հայաստանի անվտանգության համակարգը փոխելու, ես միայն ուրախ կլինեմ դրան, բայց դա պետք է լինի շատ ավելի զգույշ, շատ ավելի կշռադատված եւ հստակ երաշխիքների արկայության դեպքում, ոչ այնպիսին, ինչպիսին Ուկրաինայի դեպքում է։ Այսինքն մենք պետք է ունենանք հստակ պայմանագիր, հստակ թղթի վրա սևով սպիտակին գրված, որ եթե Հայաստանը, հա, դիցուկ պահանջի ռուսական ռազմաբազայի դուրս բերում Հայաստանից կամ դուրս գա հապկից, ապա Ռուսաստանի կողմից ռազմական կամ այլ գործողությունների դեպքում Միացյալ Նահանգները կամ ՆԱՏՕ-ն պատրաստ է զորք մցնել եւ պաշտպանել Հայաստանին, Հայաստանի որոշումը։ Եթե կլինի նման փաստաթուղթ, տանուն Հայաստանի մոլորակը տակնուվրանալ,
De ես էլ եմ ասում։ Դե դրա համար դե տեսեք ախր ես ինքս ճիշտ է վատ բանի վրա եմ համոզվել իմ կանխատեսումների, ես անգամ բանավեճեր ունեցա այդ ժամանակ, անցյալ տարվա կեսերն էին, երբ որ թեման կրկին այո, թիրախավորվել էի, բայց ախր տեսեք հիմա Ուկրաինայի հետ ինչ է կատարվում, էլի, ասենք եթե մենք ու մանավանդ Ուկրաինայի տարածքն ու բնակչության հնարավորությունը ոչ մի կերպ չես համեմատի Հայաստանի Հանրապետության հետ, նրանք ունեն մանևրի տեղ, մինչև Կիև հասնելը մեկ ամսից ավելին է Ռուսաստանը չի կարող հասնել Կիև, իսկ այստեղ ընդամենը եթե ժամերի ապահովելի հարցեր Երևանը չկա, մանավանդ որ երկրում ունի ռազմաբազա, իսկ մենք այդ ամենը պետք է հաշվի առնենք եւ միշտ չէ որ այսպես ականջահաճո խոսքերը, վերլուծությունները, կենացային մտքերը ուրեմն նաեւ իրատեսական են։ Մեր մամուլում ակտիվորեն լուսաբանվեց նաև Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարի այցելությունը Բաքու, դրաշուտ ստեղծվեցին դավադրապաշտական տեսակետներ, թե իբրև թե Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարը փորձում է համոզել Ալիևին գործողությունների դիմել։ Լուրջ է սա ամենը։ Չեմ կարծում, ախր համոզելով չէ, ես գիտեք, ես գնահատում եմ մեր թշնամական պետության թշնամի ղեկավարի բավականաչափ իրատեսությունը, նրա քաղաքական փորձը, եւ կարծեմ որ նա ամեն քայլ անելուց բավականաչափ ուրեմն երկար մտածում է։ Այո, տեսեք հաղթանակից հետո որոշակի չափով պոկվել էին նրա ոտքերը գետնից, օրինակ մեկ ընդ մեջ արևմուտքին ուղված հատկապես հրետորաբանության մեջ, այո, հատկապես Ֆրանսիային թույլ է տալիս արտահայտություններ, որոնք տեղին չեն, բայց այնպիսի քայլեր, ինչպիսին են օրինակ հարավային Կովկասում նոր ճակատի բացելը, այս պահին այնքան էլ իրատեսական չէ։ Այսօր տեսեք, ես բերեցի մեր օրինակը, չէ՞, Ադրբեջանի համար անվտանգային առումով երաշխիքտված միակ երկիրը Թուրքիան է, պատրաստ է արդյոք Թուրքիան գնալու Ռուսաստանի հետ պատերազմի, ես կարծում եմ ոչ, ինչու, որովհետև Թուրքիան անգամ պատրաստ չէ այսօր Ռուսաստանի դեմ պատժամիջոցներին միանալու, ինչ պատերազմի մասին է խոսքը։ Դա իդեպ վնասներից, տնտեսական ցնցումներից խուսափելու փորձեր, թե ուղղակի հավասարակշռված քաղաքականությունը Թուրքիան փորձում իրականացնել, օրինակ ինչպես Իրաքյան ներխուժման ժամանակ ակտիվ, շատ ակտիվ ճիշտ դիրքավորում է փորձում իրականացնել, այսինքն աշխատում է, ամբողջ պետությունն այսօր աշխատում է այս իրավիճակից ոչ միայն չտուժելու, այլ առավելագույնս օգուտներ քաղելու ուղղությամբ, նրանք իրենց համառությամբ հասան նրան, փաստացի որ դեռևս չեն հասել միջնորդական դերակատարման, բայց բարի ծառայություններ արդեն իրականացել են երկու անգամ։ Գիտեք, նա միջազգային հարաբերություններում փոքր աննախադեպ բան է, երբ որ Թուրքիան եվրոպական հողի վրա տեղի ունեցած կոնֆլիկտում փորձում է միջնորդի դեր ստանալ, որտեղ մենք գիտենք ընդհուպ եղել այնպիսի մի ժամանակ, երբ Թուրքիան չեն է թողել մոտ գործել եվրոպական թատրոն։ Դուք շատ ճիշտ եք ասում, նույն երբով կարող ենք իհարկե դիտարկել Ռուսաստանի կողմից անընդհատ մերժումը Թուրքիային, չէ՞, դեռևս անցյալ տարեվերջին, երբ որ անցյալ տարեվերջին, երբ որ արդեն ակնհայտ է դառնում, որ սրվելու է, Թուրքիան ի սկզբանե փորձում էր միջնորդություն իրականացնել, մեղմելու, թույլ չտալու հետագա էսկալացիա, բայց ռուսական կողմից անընդհատ մերժում էր այդ հնարավորությունը, բայց նրանք իրենց այդ աշխատանքի, այդ համառության արդյունքում կարողացան հասնել նրան, որ բարի ծառայություններ միջազգային իրավունքում կան նման խնդիրների կարգավորման, երբ որ դասակարգում է, այդտեղ կա բանակցություններ, կա բարի ծառայություն, կա միջնորդություն, միջնորդությունը ավելի բարձր որակ է, քան բարի ծառայությունները, այսինքն այդտեղ առանց Թուրքիայի ուղիղ միջամտության, ուղղակի ճիշտ նույն այդտեղ որակական առումով ճիշտ նույն իրավիճակն է կամ ձեռբերում է Բելարուսի դեպքում, որտեղ մենք սրանից առաջ նաև ուղիղ բանակցություններ ականատես եղանք Բելարուսում, բայց այնուամենայնիվ Թուրքիային դա հաջողվեց, եւ գիտեք նաև ինչի արդյունքում է, որ նրանք իրենց այդ դիրքորոշմամբ պատժամիջոցներին
չմիանալու, այսպես անընդհատ երկու երկրների առաջնորդների միջև ուրեմն կապը պահելու, անգամ նաև բավականաչափ կշռադատված ռետորաբանության արդյունքում կարողացան հասնել նրան, որ Ռուսաստանը ի պատասխան դրա ինչ որ քայլ կատարի, որտեղ սա միանշանակ ընդգծում է Թուրքիայի քաղաքական կշռը։ Եվ մյուս կողմից ներողություն թույլ է տալիս Թուրքիայի համար իր այս դերակատարումը վաճառել արևմուտքին, որտեղ մենք տեսնում ենք արևմուտքի կողմից անընդհատ, հատկապես ՆԱՏՕ-ի դաշնակիցների կողմից, եթե ոչ բաց տեքստով, բայց ակնհայտ կշտամբանք Թուրքիայի հասցեն, որ չի միանում այս պատժամիջոցներին, բայց նման իր կեցվածքով, որպես պոտենցիալ միջնորդ, նա կարողանում է փաստացի փակել նաև արևմուտքի վերա։ Ստամբուլում էլ հնարավոր հանդիպում է իրական է, թե նորից նախագահների, չեմ կարող ասել, Զելենսկի, Պուտին, եթե հանդիպում լինի, չեմ կարծում, որ դա լինի Ստամբուլում ամեն դեպքում, հազիվ թե դա լինի Ստամբուլում, որտեվ տեսեք, որքան էլ այն ու ամենայնիվ Թուրքիան ձգտում է հասնել, դուք ինքներդ նշեցիք, որ կա մի սահման, որը որևէ եվրոպական դերակատարի կամ տարածաշրջանային դերակատարի համար նրա շահերին դեմ է, որպեսզի Թուրքիային նման դերակատարում վստահ միջնորդ, որտեղ դրանից հետո արդեն Թուրքիայի հավակնությունները զսպել բավականաչափ բարդ կնի, իսկ Թուրքիային վերջին երկու տարվա ընթացքում է, որ հաջողվել է որոշակիորեն զսպել։ Եվ մյուս կողմից այստեղ մի բան էլ պետք է հաշվի առնել, որ Թուրքիայի իշխանությունները աշխատում են նաև ներքին լսարանի համար, հաջորդ տարի ընտրություններ են, իսկ Էրդողանը լուրջ խնդիրներ ունի, իսկ հիմա փաստացի նա լուծում է նաև հաջորդ տարի իր հաջողության հարցը, մի կողմից երկիրը դուրս է պահում հնարավոր տնտեսական խնդիրներից, մյուս կողմից իր արտաքին քաղաքական ուղեգծին համապատասխան ապահովագրում է լրջագույն հաջողություններ։ Հասկանալի է, պարոն Պետրոսյան, շնորհակալ եմ, կարծում եմ հետաքրքիր զրույց, մոտ ապագայում կհանդիպենք, շնորհակալ եմ, առաջ հիշեցնեմ, որ մեր հյուրն էր արևելագետ Արմեն Պետրոսյանը, լավ եղեք։